sono insufficienti le grate di raccolta Անձրևաջրերի հեռացման համակարգը անբավարար է եւ որոշ տեղերում սխալ է տեղադրված։ Թվում է, թե սա լուրջ խնդիր չի, բայց երբ անձրև կա, պետք է մտածենք, թե ինչպես շտկել այդ սխալը։ Հատկապես Ռուստավելի փողոցում, որտեղ ճանապարհը երկու կողմից իջնում է եւ ջուրը հավաքվում է կենտրոնում եկեղեցու դիմաց։ Հետևաբար անհրաժեշտ է ունենալ անձրևաջրերի հեռացման ավելի մեծ եւ հզոր համակարգ, որը պետք է տեղադրվի թեքության վերջում, ջուրը հնարավորինս հեռացնելու նպատակով։ Ամեն դեպքում ջրահեռացման համակարգը անբավարար է եւ ոչ ճիշտ տեղադրված։ Dopo le piogge che saranno 10-20 in un anno Հորդարատ անձրևներից հետո, որոնք տեղի են ունենում տարեկան մոտ 20 անգամ, անհրաժեշտ է կանոնավոր վերանորոգման աշխատանքներ կատարել, որպեսզի այդ ջրերը հեռացվեն եւ խցանում չլինի։ Պետք է հաշվի առնել, որ անձրևը իր հետ բերում է ավազ եւ փոքր քարեր, եւ հետեւաբար ջրահեռացման համակարգը պետք է բարբերաբար մաքրվի, կանխելու խողովակների խցանումը, որի մաքրումը շատ դժվար եւ թանկ աշխատանք է։ Նույնիսկ կարիք կլինի փողոցը քանդել, հեռացնելու անձրևաջրի հետ բերվող նյութերը։ Բարբերաբար մաքրելը կվերացնի այդ ռիսկը։ La strada per poter liberarli. Se invece si attua una manutenzione puntuale non c'è bisogno di arrivare a questi livelli. L'ingresso di Rustaveli ha un problema molto grande di Վերևից հոսող անձրևաջրի համար նախատեսվել է փոքր թեքությամբ ասֆալտեկանալ, սակայն ավելի տրամաբանական կլիներ կառուցել հորդարատ անձրևի հոսանքը հեռացնող համակարգ փողոցի ողջ երկարությամբ, որպեսզի վերևից հոսող ջուրը անմիջապես հեռացվի։ Բայց նման դեպքերում սովորաբար պատասխանում են հետօգանիկ։ Բայց հիմա փողոցը պետք է մասամբ քանդվի, ջրահեռացման համակարգը կառուցվի եւ հետո փողոցը բերվի իր նախկին վիճակի, որի համար անհրաժեշտ են լրացուցիչ ծախսեր։ Perché adesso è molto più costoso aprire la strada, fare il drenaggio, rimetterla come prima e poi il costo di questa operazione. Questo è un esempio di quello che dicevo, che è importante dopo una pioggia molto grande. Սա ընդհանրապես մեկ օրինակ է, ինչի մասին ես ասել էի նախկինում։ Յուրաքանչյուր հորդարատ անձրևից հետո պետք է աշխատող ուղարկվի ջրահեռացման համակարգը մաքրելու համար, որպեսզի այն կարողանա գործել։ Իրականում ջրահեռացումը ճիշտ չի կատարված, քանի որ այն պետք է մոտեցվեր մայթին։ Երբ անձրև է գալիս, ջուրը չի հեռացվում եւ հոսում է ջրահեռացման համակարգի կողքով։ Հորդարատ անձրևից անմիջապես հետո կատարված այս տեսահոլովակում կարող եք տեսնել, որ ջուրը չի հեռացվում եւ շրջանցում է ջրահեռացման համակարգը։ Այսինքն այս համակարգը չի գործում կամ գործում է միայն մասամբ։ La pioggia bypassa il tombino, sia qui sia nel tombino di fronte.